Բարձր դատարան, Հայաստան կուսակցությունների դաշինք, ներկայացուցիչ Արծվիկ Մինասյան։ Բարձր դատարան, ձեր ուշադրությունը կամ տեղեկատվության մակարդակով ուզում եմ հրավիրել տիկին Սաֆարյանի մեկ այլ առնչությունը առնվազն Հայաստան կուսակցությունների դաշինքի մասով։ 2023 թվականին Հայաստան կուսակցությունների դաշինքը որպես գործող խմբակցություն նախաձեռնել է տիկին Սաֆարյանի լիազորությունների դադարեցման որոշման նախագիծ։ Եւ այդ որոշման նախագիծը պաշտպանել է բացառապես ընդդիմադիր հատվածը։ Այլ կերպ ասած, Հայաստան կուսակցությունների դաշինքը, որ նաև ներկա ընտրություններում մասնակցում է, եւ մերժվել է որոշումը բացառապես եւ միայն Քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից։ Ըստ էության, տեղեկացնելով այս մասին, խնդրեմ, որպեսզի բարձր դատարանը ուշադրության արժանացնի նաև այս հանգամանքը։ Մեր գնահատմամբ ակնհայտ է, որ տիկին Սաֆարյանը ունի հստակ եւ ակնհայտ կողմնակալ վերաբերմունք առնվազն այս դատավարության կողմի մասնակիցներից մեկի նկատմամբ։ Էլ չասած, որ տվյալ ժամանակահատվածում նաև մեր խմբակցությունում եղել են պատգամավորներ, ովքեր արտահայտվել են նաև այդ դիրքորոշման օգտին, լիազորությունների դադարեցման միջնորդությամբ բարձր դատարանը ներկայացնելու որոշման օգտին, որոնք նաև ներկայումս մասնակից այլ քաղաքական ուժերում պատգամավորության թեկնածուներ են։ Այսքանը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։